Ողջույն ձեզ, հայկական ցեղասպանության արդարության մարդիկներ, գնդակի լեզվով խոսող մարդիկներ, գնդակի նման համար վճռական շարաչում է ձեր խոսքը մարդաշունչ, գնդակի լեզվով հրամայական, դուք արդարության պաշտպան հերոսներ, դուք արդար դատին նվիրված քաջեր, դուք արդարադատ, դուք արդարություն, բռնակալություն, շահագործում, տանջանք, ապստամբություն, հեղափոխական մշակույթ, հեղափոխություն, ազատություն, պայքարող ժողովրդի առօրյայից է բխում նրա հեղափոխական մշակույթը, որի ամենահարազատ ներկայացուցիչներից է հեղափոխական երգը։ Այդ երգերը մարդունակություն են ներշնչում սերունդներին և ամրապնդում նրանց հեղափոխական կամքը։ Այս ժողովուրդը և նրանց զավակ ֆիդայիները դարեր շարունակ պայքարել են բռնակալության և շահագործման դեմ, պայքարել են ազատագրելու համար իրենց հայրենիքը Թուրքիայի բռնակալ պետության լծից, կրվել են սերունդներ, հորինվել են հեղափոխական երգեր, ծնվել են մարդիկներ։ Եվ ահա մեր պայքարի այս նոր հանգրվանում ավելի ուժգին պիտի հարվածենք Թուրքիայի ֆաշիստ պետության և նրան հովանավորող իմպերիալիզմին, ազատագրելու համար մեր հայրենիքի բռնագրավված հողերը։ Ապրել բռնակալության լծի տակ, ապրել շահագործվելու համար, ապրել տանջվելու համար ամոթ է։ Ոչ, հայ ժողովուրդ, բավական է, ժամն է ստապվելու, ժամն է փշրելու բռնակալության շղթան։ Ուրեմն երգենք միասին, պայքարենք և կրվենք հարատև, մինչև ազատագրվենք բռնակալության լծից։ Ազատություն կամ մահ, այս են պահանջել քո ազատության համար նահատակված հերոսները, այս են պահանջում քո մարդիկները, հայկական ցեղասպանության արդարության մարդիկները։ Համոզվիր, հայ ժողովուրդ, համոզվիր, որ մինչև զենքի չդիմես, մինչև արյուն չհոսեցնես, չկա փրկություն։ Հույսը դիր քո և մյուս ճնշված ժողովուրդների միասնական պայքարի վրա, ձեռքդ տուր հեղափոխականներին և կռվիր, կռվիր հանուն հայդատի, կռվիր հանուն ազատության, մինչև մահը բռնակալության, մինչև մահը իմպերիալիզմի։ Yeah.